2020 թվականին ազգային ժողովը 79 կողմձայնով ընդունեց Լանզարոտեի կոնվենցիան, որի համաձայն երեխաները տարրական դասարաններից պետք է անցնեն սեռական դաստիարակության մասին։ Սա բավականին մեծ քննադատությունների և քննարկումների առիթ հանդիսացավ։ Տեսնենք, թե մեր քաղաքացիների կարծիքով այսօր որքանով են պաշտպանված երեխաների իրավունքները։ Ձեր կարծիքով այսօր որքանով են պաշտպանված երեխաների իրավունքները։ Ես այդտեղ խնդիր չեմ տեսնում, կարծես թե նորմալ։ Իսկ Լանզարոտեի կոնվենցիայի հետ կապված 2020 թվականին մեր կառավարությունը ընդունեց, գիտեք, կա։ Չէ, դրա մասին տեղեկ չեմ։ Իսկ գիտեք Լանզարոտեի կոնվենցիայի մասին, սեռական դաստիարակությունը տարրական դասարաններից, ի՞նչ կարծիք ունեք։ Իսկ ի՞նչն է վատ, որ սարապես երեխաները դաստիարակված են։ Ես ինքս օրինակ ավագ դպրոցում աշխատող ուսուցիչ եմ։ Եվ քանի չկար այդ դաստիարակությունը, երեխայի աղբյուրը սեռական դաստիարակության ո՞րն էր, YouTube-յան էջերը, որոնք կարծում եմ շատ ավելի վնասակար էին, քան ժամանակին երեխան ծանոթանա իրեն, իր մարմնին, իր օրգանիզմին, և դրա հետ կապված ամեն ինչ, իհարկե, բավարարության և ազգային նկարտումների տեսանկյունից ելնելով։ Չեմ կարող հստակ պատասխան տալ, ասում եմ բավականին, մեր երկրում պաշտպանված է համենայն դեպս, ես այդպես եմ կարծում։ Ծանոթ եք Լանզարոտեի կոնվենցիային։ Ծանոթ եմ և դեմ եմ իհարկե։ Ինչով է պայմանավորված դեմ։ Դեմ լինելը, որտեվ մեր ազգային արժեքներին համահունչ չեն։ Նայած այդ երևի թե ընտանիքից ավելի շատ կախված, հիմա տենց մեծամասամբ երևի ավելի շատ պաշտպանված են։ 60%-ով երևի։ Իսկ դուք ծանոթ եք Լանզարոտեի կոնվենցիային։ Ոչ։ Դպրոցներում տարրական դասարաններից երեխաները դասիրակվում են սեռական դաստիարակությամբ։ Ինչ կարծիք ունեք։ Ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ իրականում, եթե ճիշտ մատուցվի տարիքային խմբերի հետ նկատի ունեմ, այսինքն ամեն տարիքային խմբի պետք է տարբեր մոտեցում ցուցաբերել, եթե դա ճիշտ կազմակերպվի, ես կողմ եմ այդ առարկան, որպես առարկա լինի դպրոցներում։ Ես տեղացի չեմ ճիշտ ասած, բայց կարծում եմ շատ լավ են։ Մի հատ Հայաստանում և Երևանում իսկապես որ փորձառություն ունեմ, երեխերքի համար ամենալավ տեղն է, սեյֆ է։ Իսկ Լանզարոտեին կոնվենցիային ծանոթ եք։ Չէ, դու ծանոթ ես։ Տարրական դասարաններից երեխաներն ուսումնասիրում են սեռական դաստիարակություն, ինչ կարծիք ունեք այս։ Նայած, մինչև 10 տարեկանից իմ կարծիքով սկզբնական հարկավոր է։ Դժվարանում եմ ասել, բայց ինձ թվում այմ կարծիքն է, որ ավելի շատ, քան արտասահմանում։ Մեր երեխաները ինձ թվում է ավելի պաշտպանված են։ Որ չափով չեմ կարա ասեմ, բայց ավելի պաշտպանված են, քան ինչ-որ նույն երևի Ամերիկայում կամ մյուս երկրներում, որովհետև մենք երեխաներին այլ կերպ ենք վերաբերվում։ Շատ լավ, 20 թվականից կառավարությունն ընդունել է Լանզարոտեի կոնվենցիան, որի համար… Ես դեմ եմ։ Կասկածում եմ ինչքանով են պաշտպանված, շատ կասկածել է, ամեն ինչ միայն դա չէ։ Ում իրավունքները։ Երեխաների։ Մաքսիմում լավ։ Երեխաների իրավունքները նորմալ ես թվում եմ։ Բաց չի, այդ արմով, այդ վիճակը բաց չի։ Սիրում ենք մեր երեխաներին, այդ հայ մենտալիտետն է։ Լանզարոտեի կոնվենցիայի մասին լսել ենք։ Ոյ, չեմ խորանում դրա մեջ։ Ոյ, ես սեռնապակը մնամ էլ այդ քննարկումներից կլինի։ Դավայցի չպատասխանեմ, որտեղ իրոք ժամանակ չկա, բայց ասելիք ունեմ։ Ոչ մի բանով էլ պաշտպանված չեմ։ Իմ կարծիքով բավականին պաշտպանված են այսօր Հայաստանում երեխաների իրավունքները, իսկ ձեր կարծիքով պաշտպանված են։ Իմ կարծիքով լիարժեք։ Լանզարոտեի կոնվենցիայի մասին լսել եք։ Որ կոնվենցիա։ Լանզարոտեի, որ 20 տարեկան դասարաններից երեխաները սովորում են սեռական դաստիարակություն, ինչ կարծիք ունեք այս մասին։ Տարականից կարծում եմ շուտ է։ Չեմ կարող պատասխանել, կարծես թե պաշտպանված են։ Եթե ընտանիքում բռնություններ չկան, պետության կողմից ինձ թվում է մոտավորապես պաշտպանված են։ Կներեք, չեմ կարող։ Շնորհակալություն։ Երեխաների իրավունքը ծնողները պահեն, ոչ թե փողոցում մի բանի համար գլխին տան։
ականջը քաշեն, խաղալիքին ձեր տալու համար խանութում ծեծեն։ Այ դրանք ստեղ չի գտնվում։ Ինչ թվում է, երեխաների իրավունքները միշտ են Հայաստանում պաշտպանված եղել, որովհետև Հայաստանում ընտանիքը եղել է գոնե ամուր, իսկ ընտանիքը երեխաների գլխավոր պաշտպանն է։ Լանզարոտեի կոնվենցիայի մասին լսել եք։ Լսել եմ։ Կողմեք թե դա։ Այդ աղետ է, սարսափ է միա։ Այդ երեխային դարձնում է զոմբի, ընտանիքը քանդում է, ծնող երևույթը վերացնում է, այդ մեր արժեքներին համապատասխան չի։ Նորմալ, այսինքն դա մարդուց է գալիս։ Եթե մարդը նորմալ մարդ է, տեսնում է միտեղ երեխուն նեղացնում են, հլը փառք Աստծո, այն աշանի չի ասել, որ ամեն երեխեն չլսել մի հատ վզակոտին տան։ Այսինքն երեխեն հլը Ամերիկայի նման էլ չի, որ ծնողներին շանտաժի ենթարկի, ասի, այ որ ես չառնես, հեսա կզանգեմ, կբողոքեմ, կասեմ իմ իրավունքները ոտնարում ես։ Իմ կարծիքով նորմալ։ Իմ կարծիքով այս պայմանությամբ Հայաստանում ոչ մի բան պաշտպանված չեն, հատկապես երեխաները։ Եթե այդքանով ամեն ինչ եզրափակենք, լավ։ Շնորհակալ եմ։ Փոխադարձ։